ուրարտուին։ Ողջունում են միմյանց ֆուտբոլիստները, ավակները դասավորությամբ, ճիշտ է առաջնության մի քանի խաղերում նաև դասավորությունը շատ նման էր 4-3-3-ի։ Դարպասը պաշտպանում է Վսևոլոդ Երմակովը համար 45, պաշտպաններ Ձախից համար 10-յան, Աչից համար 5, Դավիթ Տերտերյան, կենտրոնում հարամար 41, Կասիո Ֆերնանդո Շեիթ, համար 14, Վինիսիուս, Լեոնարդո Դա Սիլվա կամ պարզապես Լեո, երկու հենակետային կիսապաշտպան։ Ավանդական տարբերակի Փյունիկը կխաղա 3 կենտրոնական պաշտպանով, սկսված է հանդիպումը 3-4-3, հնդակի մոտը հետևենք այս տուգանայինին, փոխանցում տուգանային հրապարակ, Կասիո Շեիդը, ասավ Արտակ Դաշյան, նման դիրքերում ազատ թողնել պետք չէ, Շեիդը այստեղ հեռացրեց, հետո կրկին միջամտեց, այսօր նրան վստահել է Եղիշե Մելիքյանը, փոխանցում առաջ, Տենտոն Յենե, Տենտոն գոլ, Տենտոն Յենե, փոխանցումը Լեոնարդոյի խորքից, բնականաբար չկար խաղից դուրս վիճակ, Նիկիտա Բարանովը զիջեց դիրքը ու Տենտոնն իր աջ ոտքը պարզելով կարողացավ գնդակը առևանգել մրցակցից, ահա, շատ ինքնավստահ էր Նիկիտա Բարանովը, մտածում էր ամեն ինչ կարգին է, Բուչնևն էլ դուրս եկավ իր տեղ, ներքև իջավ, կարելի ասել, այլևս նույն ինտենսիվությամբ բարձր պրեսինգ չի կիրառում, ընդամենը հատվածաբար է դանում, Կովալենկո, Վագներ, միացավ Վիլելան, ազատ է նաև Խամեսը, Խամես, շեղել Խամեսի հարվածը, տարբերակներ շատ չկան, հետ եկավ Օտուբանջոն, խաղաց Կովալենկոյի հետ և Ժունինյո, դուրիսները, Դավիթ Տերտերյանը գնաց դեպի Լևոն Վարդանյանը, իսկ Տերտերյանի թիկունքից բացվել է, և այսպես, Սերոպյան, հարված, դարպասած զողը պրկում է, տեղ բաղտը գրկախառնը 6 Փյունիկի հետ, Բուչնևը հայացքով ուղեկցում էր գնդակը, կամ էլ վստահ էր, որ կամ գնդակը շեղ է ընթանալու բար, Վիլելա փոխանցում և Մուրադյանին դիպավ գնդակը, գրոշ շահունակվում է, Դավիդյանը ընկավ, պետք է շահունակել խաղը Օտուբանջոյին, ցավ սակայն դեռ ոչինչ չի ստացվել, մրցավարը գնում է կրկնապատկերը դիտելու, իհարկե հպում եղավ Տենտոնից Դավիդյանի ոտքին, դա անկասկած, ահա այստեղ ամեն ինչ շատ լավ երևում է, բայց այդքան էլ լավ չի հասկացումով առաջինը հասավ գնդակին, կարծես Դավիդյանը առաջինը, Տենտոնի այս հպումը խախտման ձգում էր թե ոչ, դա կորոշի Արտեմ Գասպարյանը, 11 մետրանոց, նշանակված է 11 մետրանոցը, Արտակ Դաշյան գոլ, 1-1, հաշիվը հավասար է, հրամայում է թիմի ավակը իր թիմակիցներին արագ գնդակը բերել կենտրոն, որովհետև Փյունիկին, և ահա տեսնենք, շատ լավ հարված ես Դաշյանը, գնդակի ուղղությունը կրայեց Երմակովը, բայց բարձրությունը այնքան լավն էր և ուժգնությունը հարվածի, ոչ դարպասապը պարզապես չէր կարող փրկել, այևս մեկ անգամ, ամեն ինչ նոր է սկսվում այս մրցավեճում, իսկ Փյունիկի որոշ երկրպագուները, տեսեք, նույնիսկ Չեյմը սկզբունքային խաղում ձգտելու է հաղթել, Վիլելա, Տենտոն, Տենտոնը խաղթել է կանոնները, Տենտոնը լարեց կրքերը, Վիլելայի անցումը, ըստ հարատ Արմինեի ներկայացուցիչների այստեղ չկար խախտում, այո դրվակ եղավ, իսկ հիմա հենց Տենտոնի թերացումից օգտվեց Փյունիկը, Դավիդյան հասնում է գնդակին, Դավիդյանը փոխանցում, Ժունինյո գոլ, 2-1, հարատ Արմենյան դասեր չքաղեց իր սխալներից, առաջին կեսում էլ այսպես հեռավոր դարպասածողի մոտ ազատ էին թողել Ժունինյոին, նա այդ դեպքում շեղ հարվածեց, այս անգամ չներեց բրազիլացին, միշտ կարևոր խաղերում է գոլ խփում Ժունինյոն, եթե հիշենք
cam evragavatain handipum de un cam arrașștiuțian, amena voroșici mărța vecerum. Gale Ișel conferențeanării ligăm, Jalgiri sin hăpați golă orinac. David Davidian, măta poharinii, Iezrain pohan sumării voracă. Erevi lava guin ne arrașștiuțiunum, Iezrain a spisi pohan sumării voracov. Uain te înșpese gât nu mazat tima chisnărin. Ima întâi Luca Iuricicice, Baitska, Juninion. Hamesa, Șereț, David Terteriani, ușa druțiune. Terteriane, gâneați Hamesin pachelu. Isk, Juninion, mânați azat. Pai care lui e Mian și Ana, ca ai să gorțo cu țumnere, ai tameni masine în Vcaim. Timă că Dimir Rischi, Baitska pai care Wagner. Spionica care a pagel, toga stalațiul neri amaj, Wagner, azate, Gibrile, azate, Gibrile, Wagner. N-aș întreța. Teseler, mi-a nișanat Wagner, Teseler, Gibrilin. Ai pe ce vor ir dir că Vatneș, Harvatsa incerc să cain, aș fi jamanac. Spionica, am avea voci și cer ca lui Anumanel, Carabalio, Carabalio, Iev. Victor Partuțiune, tații care arăștuțiune, zicele în naev. Urartuin, ai uite pe Selka, ești pe Urartuin, Punikinel, partă veța arată armenian.